Իրենց պատկերացմամբ եւ յուրովի մոտեցմամբ Պաշունը ներկայացրեցին թույլ լսողությամբ երեխաները։ Նրանք չլսելով հանդերձ, պարով եւ թատերական ներկայացմամբ մարմնավորում են աշնան տերևներն ու մրգերը։ Այս կերպ նրանք զգտում էին հասկացնել մարդկանց, որ պետք չէ իրենց մյուսներից առանձնացնել, պետք չէ վերաբերվել նրանց կամահարանքով եւ խճահարությամբ։ Բրդահամալիրի ուսուցիչները նմանատիպ միջոցառումները հաճախակ են կազմակերպում, այլ կերպ փորձելով երեխաներին ինտեգրալ հասարակությանը, դարձնելով լի իրավ անդամ։ Դասարանները պատրաստվել են առանձին-առանձին, ամեն մի դասարան կներկայացնի իր ելույթը, իր ուղղվածությամբ եւ այն աշխատանքը, որ տարվել է երեխաների, դա երկարատև աշխատանքի արդյունքն է։ Այնքան սերու ջերմություն կա այս դպրոցում, բայց երևի պատերից ներս է դա, երբ որ դուրս են գալիս երեխաները, այի շատ կուզենայի, որ իրանք հավասար լինեն, մնացած բոլոր երեխաներին տարբերություն չդրվի։ Պետական հոգացությունը լինի, գիտեք, շատ պետք է լուսաբանվի մեր հերոստանգերություններով, եթերով շատ պետք է, որ այս երեխաները հսկայական գործ է, երեխաների վրա հսկայական գործ է կատարվում, եւ ծնողները, եւ դասատուները, տնորենը, բոլորին շնորհակալություն։